Կրթական համակարգի խնդիրների մասին խոսելիս առաջին հերթին եւ անխուսափելիորեն անդրադառնում ենք դասագրքերի որակին, ովքեր եւ ինչպես են ստեղծում դասագրքերը, ինչ չափորոշիչների հիման վրա եւ որքանով են այդ չափորոշիչները համապատասխանում ժամանակակից կրթության չափանիշներին, ով է վերահսկում դասագրքերի բովանդակային եւ հրատարակչական որակը եւ հնարավոր է արդյոք ստեղծել դասագրքեր, որոնք բավարարեն ուսուցիչների, աշակերտների, ծնողների, կրթության պատասխանատուների պահանջները։ Վերոթվարկյալով դասագրքերի հետ կապված հարցերը չեն սահմանափակվում, սակայն հենց այս հարցերից կարելի է սկսել զրույցը եւ այս հարցերի պատասխանները ակնկալում ենք երկար տարիներ դասագրքերի հրատարակությամբ զբաղվող Զանգակ հրատարակության գլխավոր տնօրեն Սոկրատ Մկրչյանի հետ զրույցում։ Նաեւ պարոն Մկրչյանը գիտենք, որ դասագրքերի հեղինակ է, նաեւ պապիկ եւ ծնող, եւ փաստորեն համալիր պատասխանները կարող ենք ակնկալել։ Բարև ձեզ, պարոն Մկրչյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալվեցիք։ Վերևում թվարկված հարցերից ձեզ համար որն է առաջնայինը։ Հարցերը համակարգային էր, առաջնային, երկրորդնային հավանաբար չկա, բայց երևի սկսենք հետեւյալից. ովքեր են ստեղծում դասագրքերը կամ ովքեր են մասնակցում դասագրքաստեղծ գործընթացին։ Այո։ Ուրեմն թվարկենք։ Հիմնական հեղինակ կամ հեղինակային խումբ, մեթոդիստներ, մանկավարժներ, հոգեբաններ, լեզվաոճական խմբագիր, մասնագիտական խմբագիր, գեղարվեստական խմբագիր, սրբագրիչներ, դիզայներներ, նկարիչներ, մասնագետներ, որոնք զբաղվում են դասագրքում տեղադրվող այս կամ այն հեղինակային նյութերի, հեղինակային իրավունքների հարցերով, պարզաբանման գնման հարցերով եւ այլն։ Իսկ այս ամենի աշխատանքը կազմակերպում է հրատարակիչը։ Այսինքն դասագիրքը ստեղծում է հրատարակությունում այս մարդկանց մասնակցությամբ։ Հաճախ մենք միայն հեղինակին գիտենք եւ բոլոր քննադատությունները ուղվում են հեղինակներին հենց։ Այո, հաճախ այդպես է արվում, բայց այդ մոտեցումը իմ կարծիքով ճիշտ չէ, որտեղ հեղինակը, եթե մենք տարբեր հեղինակներ կան դասագրքերի մեջ, սովորաբար գրում ենք դասագրքի բովանդակությունը, բովանդակության տեքստային մասի հեղինակի անունը գրում ենք որպես դասագրքի հեղինակներ, բայց ոչ պակաս դեր են խաղում շատ գրքերում նկարների հեղինակները։ Նկարները ավելի խոսուն, ավելի ֆունկցիոնալ պիտի լինեն, քան հաճախ տեքստային մասերը։ Օրինակ, եթե վերցնենք Այբենարանը, նախատարային շրջանը վերցնենք, կամ մաթեմատիկան, նախատվանշանային շրջանը վերցնենք եւ այլը, հիմնականում նկարներով ենք աշխատում։ Իսկ այս նկարների պատասխանատուն ով է, ոչ թե հեղինակն է, բովանդակության տեքստի հեղինակն է, այլ նկարների հեղինակն է։ Այսինքն, եթե վերցնենք այսպես, պիտի ասենք, որ դասագրքի պատասխանատուն այն խումբն է, որ ես թվարկեցի։ Ուրեմն հրատարակիչները, որ սկսում են աշխատանքը, ստեղծեցին հեղինակային խումբ կամ հեղինակ, հետո իմ թվարկած մարդիկ մասնակցեցին, ստեղծվեց այդ կոլեկտիվ եւ սկսում է այդ կոլեկտիվ աշխատանքը դասագրքի վրա։ Երբ որ հեղինակները բերում են տեքստային մասերը, գեղարվեստական մասը իր հերթին եւ այլը, դիզայներները, մի խոսքով, այս ամբողջ աշխատանքը կատարվելուց հետո տարբեր երկրներում տարբեր ձևով դասագիրքը հասնում է դպրոցներ։ Հիմա Հայաստանում ինչպես է տեղ ունենում այս process-ները, այս գործընթացը։ Ուրեմն կրթության նախարարության կողմից հայտարարվում է մրցույթ, դասագրքերի մրցույթ։ Եվ հրատարակիչներն են մասնակցում հիմնականում հնականաբար դասագրքերի մրցույթին, ստեղծում են դասագրքերը, արդեն ասեցի ինչ թիմերով, ինչպես, եւ ներկայացնում են կրթության նախարարության մրցութային հանձնաժողովներին։ Ձևավորում է 2-3 հանձնաժողով։ Մեկը ակադեմիական հանձնաժողովն է, որը գնահատում է դասագրքի բովանդակության գիտական մասը եւ նայում է ամբողջապես այն համապատասխանում է ծրագրին, թե չէ պետական։ Մյուսը մեթոդական հանձնաժողովը, որը հիմնականում բաղկացած է ուսուցիչներից եւ մեթոդիստներից, որոնք նայում են դասագրքի մատչելիությունը, մեթոդական ապարատը եւ այլն, եւ մյուս հանձնաժողովը նայում է ընդհանուր դիզայնը դասագրքի, նկարազարդումը, ձևավորումը եւ այլն։ Եվ յուրաքանչյուր իր համապատասխան չափորոշներով գնահատում է դասագիրքը։ Հիմա այս հանձնաժողովների աշխատանքից հետո, երբ որ գնահատեցին աշխատանքից հետո շեմային միավորները անցած դասագրքերը, անցնում են մրցույթի երկրորդ փուլ։
Ենթադրենք ներկայացված էր 5 տարբեր հրատարակությունների կողմից 5 դասագիրք, որից 3-ը շեմայի միավորներ է վաստակել, ասինքն դրանց բովանդակությունը ընդհանուր համապատասխանում է դասագրքի այն չափորոշիչների պահանջների, որը որ նախատեսված են։ Դրանից հետո երկրորդ փուլը գնային առաջարկն է։ Բացվում է գնային առաջարկը, դրան ընտրվում են այն դասագրքեր, որոնք համեմատաբար էժան են գնահատված։ Կարող են մեկ դասագիր, կարող են երկու դասագիրք։ Հիմա մեր մոտ թույլատրվում է երկու դասագիր։ Դրանից հետո այդ դասագրքերից որոշակի քանակներ, ասենք օրինակ 1000 օրինակ, տպականոգը տպագրվում է եւ առաքվում են դպրոցկենտրոններ։ Գիտեք, Հայաստանում գոյություն ունի բազմաթիվ դպրոցկենտրոններ բոլոր մարզերում, առաքվում են դպրոցկենտրոններ, տարբեր դպրոցներում փորձակնության է դրվում դասագիրքը, փորձակնության ընթացքը տևում է մոտավորապես 6-7 ամիս, ընդհանրապես հոկտեմբերից սկսում է մինչև մայիս ամիս։ Այդ ընթացքում այդ դասագրքերը դրված են նաև կրթության նախարարության կայքի էջում, որ ցանկացած մարդ, ծնող, ուսուցիչ, բոլորը, ովքեր շահագրգիռ են լավ դասագիրք տեսնելու կամ դասագրքի մասին իրենց կարծիքները հայտնելու, նրանք կարող են ինտերնետով կրթության նախարարության այդ կայքի էջում տեղադրված նյութերը նայել եւ իրենց կարծիքները գրել։ Կարծիքները ամփոփվում է կրթության ազգային ինստիտուտում, քննարկվում են հեղինակների հետ, հրատարակիչների հետ եւ այլը, եւ համապատասխան խմբագրական աշխատանքները կատարելուց հետո դասագիրքը վերջնական տեսքով ներկայացվում է կրթության ազգային ինստիտուտի դատին, մասնագետների դատին։ Նրանք նայում են, կարող են երաշխավորել, կարող են չերաշխավորել։ Երաշխավորելուց հետո արդեն կրթության նախարարը հրամանով հաստատում է որպես դասագիրք եւ այն ընդգրկվում է դասագրքերի ցանկի մեջ։ Դրանից հետո մեր գործող օրենքով ուսուցիչները իրենք են ընտրում, ծանոթ են արդեն դասագրքերին ինչ որ չափով կամ ծանոթանում են եւ ընտրում են թե որ դասագրքերով անցնել։ Երբ որ ԴՇ դասագրքերի շրջանառու հիմնադրամի միջոցով է կազմակերպվում դասագրքերի այս մրցութային փուլերը եւ պատվերները, որոշ տոկոսներ գումարի վճարման չի վճարվում։ Վճարվում է դպրոցում դասագիրքը գործելուց 2-3 ամիս հետո։ Եթե 2-3 առաջի 2-3 ամսվա ընթացքում բողոքներ կան դասագրքերից, նրանց որակից, տպագրական որակներից եւ այլը, այդ դեպքում հնարավոր է հրատարակիչին տուգանեն կամ պահանջեն այդ ամբողջ փոփոխությունները կատարել եւ վերանայել իր տպականակները։ Այո։ Այսինքն շատ բարդ աստիճանական մանրամասն process-ը, շնորհակալություն, որ այդպես ներկայացրեցիք, որովհետեւ մեր հերթատոմներն էլ հաստատ չեն իմանա այս մանրամասները։ Այդուհանդերձ այս process-ը անցնում են ինչպես հետո լինում։ Հիմա գանք այն ձեր, այո, գալիս ենք դրան։ Հիմա գանք ձեր ասացին, թե ովքեր են պատասխանատու դասագրքի համար։ Ասացիցս ամբողջապես երևում է, որ հեղինակները, նկարիչները, խմբագիրները, չէ՞, տարբեր մասնակիցները, խմբագիրները, որ անցնում է։ Սրանք բոլորը պատասխանատու են, որտեղ իրանք են կազմում, չէ՞, հացթողը բոլոր դեպքերում իրանք են եւ իրանք պետք է պատասխան տան իրանք արած աշխատանքի համար։ Բայց հիմա գնանք առաջ, երբ որ այդ հանձնաժողովները աշխատում են, եթե դասագրքերը որակը չի բավարարում, հանձնաժողովները պարզապես կարող են մերժել, չէ՞, դասագրքերը եւ վերջ։ Այսինքն ի՞նչ առաջացավ, առաջացավ, որ եւ պատասխանատու են կազմողները, իսկ կազմողների աշխատանքը, քանի որ կոորդինացնում է հրատարակիչը, նշանակում է գլխավոր պատասխանատուն հրատարակիչն է։ Մասնակի պատասխանատները արդեն հեղինակ, երկրորդական խմբագիր եւ այլ եւ այլ։ Չէ՞, կամ ասենք նկարիչ եւ այլ։ Երկրորդ գլխավոր պատասխանատուն գալիս են արդեն հանձնաժողովները։ 3 հանձնաժողովներով անցնում է այդ դասագիրքը։ Առաջինը ասեցինք բովանդակությունը, չէ՞, գիտական մասը դասագրքերի, երկրորդը մեթոդական մասը, երրորդը դիզայնը եւ վերջի 4-ը արդեն ազգային ինստիտուտը վերջնական երաշխավորումը։ Ցանկացած փուլում կարող են դասագիրքը կանգնացնել եւ նա արդեն մրցութային փուլում անցած չի համարվի։ Հիմա, քանի որ հանձնաժողովների աշխատանքից հետո, ասենք գիրքը գնահատվեց, անցավ կամ չանցավ, դրանից հետո այլևս հանձնաժողովների գոյության մասին մենք մոռանում ենք եւ երբեք նրանց չեն կանչում պատասխանատվության, դրա համար նրանք կարող են ոչ օբյեկտիվ աշխատել։ Բայց եթե հանձնաժողովը իմանա, որ առաջիկա 5 տարիների ընթացքում ինքը պատասխան պիտի կրի այն դասագրքերի համար, որոնց ինքը թույլատրել է դպրոց մտնել, այդ հանձնաժողովը կարծում եմ այդ դեպքում արդեն օբյեկտիվ կաշխատի։ Համաձայն եք։ Օրինակ, եթե դուք որևէ մի անգամ կանչեք ոչ թե հեղինակին, հրատարակիչին կամ նախարարությունից որևէ մի ներկայացուցիչ, այլ կանչեք այն հանձնաժողովներին, ովքեր թույլատրել են այդ դասագրքի մուտքը, իսկ դրանք մեր դասախոսներն են, մեր գիտնականներն են, մեր ուսուցիչներն են, չէ՞, դրանք ոչ պաշտոնական, դրանք նախարարության աշխատակիցներ չեն, հրատարակության աշխատակիցներ չեն։ Դրանք պարզապես ձերբուհի դասախոսներն են, մեր դպրոցի աշխատողներն են։ Այ մի անգամ պետք է կանչել ուղակի այդ հանձնաժողովները եւ նրանց ասել, ինչու է այս դասագիրքը անցել։ Չէ՞ որ տեսնում եք ինչ թերություններ կա եւ այլ եւ այլ։ Այսինքն ինքը պիտի իմանա, որ ոչ միայն տվյալ պահի համար է պատասխանատու, այլ պատասխանատու է այդ դասագրքի ընդհանրապես
գոյության համար, քանի տարի որ աշխատես դասագիրքը, այդքան տարի նա պիտի պատասխանատվություն կրի դրա համար։ Այո, իհարկե։ Եվ վերադառնալով իմ հարցի ներողություն, էլի այդտեղ օբյեկտիվությունը մեր այսպես սահմանափակ մասնագետների հավանը հաշվի առնելով, թիվը հաշվի առնելով, միմյանց ճանաչելու հանգամանքը, միմյանց հետ աշխատելու դպրոց լինի, բուխ լինի եւ այլն, կարող է օբյեկտիվություն ապահովել։ Այո, հնարավոր է, եթե մենք հետևիսյան կրթության նախարարությունը, ինստիտուտը, չգիտեմ, ազգային ընդհանրապես բոլորս կարող ենք պահանջել, որ օբյեկտիվ լինի։ Հիմա կրթության նախարարությունը մշակում է կարգ, մեզ հետ են հաճախ քննարկում, կար թե ինչպես անցկացնել մրցույթները, որ հնարավորինս լինի օբյեկտիվ եւ դասագրքերը ճիշտ գնահատվի։ Անգամ չափորոշիչների մասին հիմա բավականին լուրջ քննարկումներ կա, թե ինչ չափորոշիչներով պիտի գրվի դասագիրքը, ինչ պահանջների պիտի բավարարի այն եւ ինչպես գնահատենք այն, հանձնաժողովների աշխատանքը ինչպես կազմակերպել։ Մեր առաջարկությունները նաեւ հետեւյալն է, որ հանձնաժողովը ոչ թե փակ սենյակում նստեն գրեն, դուք ճիշտ եք ասում, բոլորը իրար ճանաչում են, բոլորը գիտեն, մեկը ամբիոնի վարիչն է, ասենք իր դասախոսը կարող լինել դասագրքի հեղինակ, պարզա որ գիտեն, չէ, ովքեր են գրում եւ հանձնաժողովի հետ կարող են այսպես աշխատել կամ չաշխատել։ Հիմա, բայց եթե մենք ոչ թե մի սենյակում առանձին նստենք եւ գնահատենք այդ դասագիրքը, այլ այդ process-ը դարձնենք շատ թափանցիկ, այդ դեպքում օբյեկտիվությունը շատ ավելի կբարձրանա։ Ասենք կարող ենք այսպես անել։ Ենթադրենք հանձնաժողովը մեկ շաբաթ ծանոթացավ նյութերին, դասագրքերին ծանոթացավ եւ այլը, դրանից հետո կազմակերպենք հանդիպումներ հանձնաժողովի եւ հեղինակների, թող հեղինակները բաց քննարկման ձևով ներկայացնեն ամբողջ դասագրքերի կոնցեպցիան, սկզբից մինչև վերջ։ Եվ այդ աշխատանքին կարող են մասնակցել նաև ոչ միայն հանձնաժողովի անդամները, այլ ցանկացած մարդ, ով շահագրգիր է լավ դասագիրք։ Այսինքն հանրային քննարկում լինի։ Հանրային քննարկում լինի, ասենք հավաքվեն, թող կոնցեպցիան ներկայացնեն, հարցերը պարզաբանեն, ինչ հարցեր ունեն տան հեղինակային խմբերին, և հետո հաջորդ դասագիրքը դրանից հետո նորից հանձնաժողովը առանձին աշխատի եւ գնահատի, բայց այդ դեպքում արդեն բաց է քննարկումը, բոլորը տեսան թե ինչ դասագրքեր են ներկայացված մրցույթին, չէ՞, շահագրգիռ ուսուցիչները մասնակցեցին, տեսան ընդհանրենք 2-3 հայոց լեզվի դասագիրք կա ներկայացված, չէ՞ որ մենք տեսանք, լսեցինք հեղինակներին, լսեցինք նրանց մոտեցումները, կոնցեպցիան, հարցեր տվեցինք, հարցերի պատասխանը ստացանք, մեկ էլ հոփ տեսանք վաղը չէ մյուս օրը վատ դասագիրքն ընտրու, արդեն բնականաբար այս դեպքում շատ կսահմանափակենք վատ դասագրքերի մտքը դպրոց համաձայն եք ինձ։ Այո, իհարկե։ Այսինքն եթե մենք կազմակերպենք շատ բաց քննարկումներ, ինձ թվում է դրանից դասագրքի որակը շահի։ Ովքեր են առաջին հերթին շահագրգռված ուսուցիչները, հրատարակիչը, թե նախարարությունը այս հարցում, ով պետք է կազմակերպի։ Բոլորը իմ կարծիքով հավասար շահագրգռված են, հատկապես օրինակ հրատարակիչները շատ շահագրգռված են, որ հենց դասագիրքը լավ լինի, ասեմ ինչու։ Հիմա դուք տեսակ մեծ խումբ է աշխատում դասագրքերի վրա, երբ որ դասագիրքը հայտարարում են մրցույթ նախարարության կողմից, չէ՞, մի 3-4 ամիս հետո արդեն դասագրքերը պիտի ներկայացնենք մրցութային հանձնաժողովին, բայց դա չի նշանակում, որ հրատարակիչի կամ այդ թիմը աշխատում է 3 ամիս։ Հիմա մենք արդեն 18 թվականին հայտարարվել է, ենթադրենք հայ գրականության կամ լեզվի կամ մաթեմատիկայի մրցույթ, մենք այսօրվանից արդեն մի քանի ամիս առաջ կամ մի տարի առաջ սկսել ենք այդ դասագրքերի վրա աշխատել, որտեղ դասագիրքը 2-3 տարվա աշխատանքի արդյունք է լինում, եւ այդ երկարատև աշխատանքի ընթացքում շատ մեծ խումբ է աշխատում եւ այդ խմբին ֆինանսավորումը պետք եւ այլ, ասինքն հրատարակիչը լուրջ ներդրում է անում այդ դասագրքի ստեղծման համար, այդ ներդրումների ռիսկը կմեծանա, եթե ինքը անվորակ դասագիրք արտադրի, չէ՞, մրցույթում կպարտվի կամ դպրոցում կփնովեն իր դասագրքերը եւ այլը, իսկ գումար դնողը միշտ մտածում է, որ լավ արդյունք տա, չէ՞, որակյալ դասագիրք կստեղծի, հետեւաբար ինձ թվում է համար մեկ շահագրգիռ մարդիկ նրանք հրատարակիչներն են, հեղինակներն են, որ իրանց դասագիրքը լավ լինի, չէ՞, որ նաեւ դա իր հեղինակությունն է, եւ հրատարակիչի, եւ հեղինակի, եւ այդ խմբի, քանի որ կրթության նախարարությունը ինքը պատասխանատուն է այդ ամենի որպես պետության կառույց, հետեւաբար ոչ պակաս կամ ավելի շահագրգիռ է ինքը նաև, որ լավ դասագիրք կլինի, բայց քանի որ ուսուցիչը դրան օգտագործողն է, նա ավելի շահագրգռ, ասենք մենք չենք կարող ասել ամենաշատը ով է շահագրգռված, որ դասագիրքը լավն է, բոլերը մեկը մեկից ավելի են շահագրգռված։ Հա, դուք ինչ որ ծրագիր ունեք այդ տեսականային քննարկումներ կազմակերպելու, որովհետև ասացի, որ երկար տարիներ գրքեր եք հրատարակում, հեղինակների հետ եք շփվում, խմբերի ուսուցիչների, ծնողների երևի զանգում են, գրում են, որտեղ դասագրքերի վրա ձեր հրատարակչության անունը նշվում։ Այո, բայց իհարկե ունենք ծրագրեր, ուրեմն բարբերաբար կազմակերպելու քննարկումներ, հատկապես առաջիկայում, որ նախատեսվում են նոր չափորոշիչներ, նոր ծրագրեր, նոր դասագրքեր, նոր սերնդի դասագրքեր եւ այլը, այդ ընթացքում մենք կկազմակերպենք բազմաթիվ հանդիպումներ, առարկայական թիմերի հետ կհանդիպենք,
առաջիկայում կլինի գրականության հետ կապված հանդիպումների շարք, հայ գրականության հետ կապված, որտեղ կան բազմաթիվ հարցեր, որ մենք էլ ուզում ենք դրանց պատասխանը գտնենք, կլինի հանդիպումներ, թե խմություններ, տարբեր սրահներում ուսուցիչների հետ գրականության, կլինի հանդիպում ծնողների հետ, գրականագետների հետ առանձին հանդիպումներ, ու այդ հանդիպումների արդյունքում մենք քննարկենք բազմաթիվ հարցեր, որոնք մեզ կօգնեն նոր սերնդի ավելի լավ դասագրքեր ստեղծելու հարցում։ Հիմա շատ ժամանակ, որ ասում ենք, որ պիտի դասագրքի ստեղծմանը մասնակցեն ուսուցիչներ, մեթոդիստներ եւ այլը, միշտ մասնակցում են, այնպես չի, որ չեն մասնակցում այդ մարդիկ։ Իրանց անունը կարողա չկա գրքի վրա գրված, խմբի մեջ եւ այլը, բայց պարբերաբար մասնակցում են, որովհետեւ մենք գրեթե միշտ դպրոցներում ենք, միշտ։ Օրինակ, անձամ ինքս շաբաթվա մեջ 2-3 օր դպրոցում եմ։ Սեմինարներ եմ կազմակերպում ուսուցիչների հետ, ինքս դաս եմ վարում, դասի ընթացքում կազմակերպում եմ սեմինար, մասնակցում են այդ դպրոցի եւ արագիս դպրոցի ուսուցիչները, մեթոդիստները եւ սեմինար զուգահեռ իրանց ան։ Ես ինձ համար բացահայտում եմ, ինչը չի ընկալում աշակերտը դասպարապելու ընթացքում, որ հետո փոխեմ դասագրքի մեջ անհրաժեշտ, ինչ պատրաստ է արդյոք նա հետագա նյութերի ընկալմանը, բայց միաժամանակ նաեւ սեմինար եմ անում ուսուցիչների հետ, որից շահում են ուսուցիչները եւ այլը, եւ ասենք իմ այն նպատակները, որոնք թաքնված են իմ տողերի տակ, այդ նպատակները ոնց որ բացահայտում եմ ուսուցիչների համար, որոնց հետագայում ավելի հեշտ է լինում իրենց այդ դասագրքերով անցնելը։ Ձեր դասագրքերից բողոքներ լինում են այդ հանդիպումների ժամանակ, դուք 1/4 դասարանի մաթեմատիկայի դասագրքերի հեղինակ։ Իդեալական ոչինչ չի լինում, հետո անընդհատ ժամանակի փոփոխության հետ կախված պետք է անպայման նորացնել դասագիրքը, որովհետև մանկավարժության նոր մեթոդները բանը պետք է անպայման կիրառել, եւ բողոքներ լինում են, առաջարկություններ են լինում, բայց մի սկզբում գոյություն ունի մեզ համար, կոնկրետ ինձ համար, եթե որևէ մեկը մի առաջադրանքից անգամ բողոքում է ուսուցիչներից որևէ մեկը, նշանակում է ես իմ նպատակը թողնեմ նույնը, թե ինչ էի ուզում տալ այդ առաջադրանքի միջոցով աշակերտին, բայց առաջադրանքի մատուցման ձևը, առաջադրանքի շարադրանքը փոխում եմ այլ տեսակի, որպեսզի ուսուցիչի համար դա լինի ավելի հոգեհարազատ, եթե ինքը ճիշտ անցկալեց ինձ, ուրեմն կարող է փոխանցել փոխանցել աշակերտին, իսկ եթե ինքը դժվարությամբ անցկալի ինձ, արդեն աշակերտին փոխանցելու պրոցեսը դժվար կլինի, եւ մի քիչ մեզ բողոքում են մեր կոնկրետ իմ 4-րդ դասային դասագրքից, ասում են առաջադրանքները բարդ են եւ այլն, բայց այսպես է, եթե մենք մեր դասերը սովորել ենք, առաջինից մինչև 4-րդ դասային բոլոր դասերը սովորել ենք, ապա այս դեպքում 4-րդ դասարանում բարդ առաջադրանք չկա, իսկ եթե դասերը չենք սովորել 3-րդ դասարանում, 2-րդ դասարանում, այսինչ առաջադրանքը, այսինչ դասը լավ չենք անցել, 4-րդ դասարանում կարող է որոշ վարժություններ կամ առաջադրանքներ բարդ լինի, հաճախ ծնողներն են բողոքում։ Այո, ծնողները հատկապես դրանց համար ավելի հեշտ է, որ իրենք էլ կարողանան լուծել եւ իրենց համար չափանիշ է դա, որ ինքը ինչ որ կրթություն ունի, սովետական դպրոցի կրթական համակարգը շատ բարձր է գնահատում, դա համարում է այսպես չափանիշ։ Ես ոչ մի ծնողի գիտելիք չեմ ուզում թերագնահատել, բայց ուզում եմ նայ ծնողներին ասել։ Եվ ասում եմ, որ մեր ժամանակ ես լուծում եմ սա, հիմա ինչու երեխաս չի կարողանում կամ ես էլ չեմ կարողանում։ Որովհետեւ ինքը հիմա, եթե ցանկանում է այդ խնդիրը լուծել, պիտի բոլոր դասերը նորից անցնի, պիտի կրկնի, պիտի բաց գրքերի, այսինքն դասագիրքը, այո, դասագիրքը համակարգ է, դասագիրքը կոմպլեքտ, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ դասարան։ Եթե առաջի դասարանում այսինչ առաջադրանք չի կարող կատարել, նա չորրորդ դասում կարող է դրա համապատասխան բարդացումը չկարողանա կատարել, բարդացված առաջադրանքը։ Այսինքն ինքը համախումբ է, ցանկացած առաջադրանք ունի իր նախապատրաստող առաջադրանքները, եւ ցանկացած առաջադրանք կամ ինքը նախապատրաստում է մեկ այլ առաջադրանքի։ Հիմա եթե ես համակարգով չես անցել, որ չես կարողանում ես խնդիրը լուծել, դա չի նշանակում, որ գիրքը բարդ է կամ խնդիրը բարդ է, ուրեմն պիտի դասերը սովորես։ Հաճախ վերցնում են, ասենք, օրինակ ֆիզիկայի, քիմիայի կամ պատմության կամ հասարակության, հատկապես բնագիտական առարկաներին ավելի շատ մի պարբերություն են կարդում, ասում են, դե տեսնենք հասկանալի է այս պարբերությունը թե չէ։ Ոչ, այդ բարբերությունը կարող անհասկանալի լինի, դու պիտի դասերը սովորես, որ այդ բարբերությունը քեզ համար հասկանալի լինի, եթե դասը չես սովորել, բարձր հասկանալի չի լինի։ Բայց հաճախ հակառակ բողոքները լինում են, որ դասագրքերը տարբեր դասաների միմյանց հետ կապված չեն, տարբեր հեղինակներ հեղինակային խմբեր են աշխատել եւ գիտելիքի շարունակականությունը տեսանելի չի, թերես հատկապես հումանիտար։ Այո, կարող է լինել այս դեպքում հաստորեն հիմնականում տես պատճառը, ավելի ճիշտ ոչ թե պատճառը, այլ պատասխանատուն արդեն նորից հրատարակիչն է, որովհետեւ ինքը հավանաբար լավ չի կազմակերպել
կազմակերպել դասագրքի մասնագիտական եւ լեզվաոճական խմբագրման աշխատանքները։ Ես ասացի չէ, որ դասագրքին բացի հեղինակներից մասնակցում են լեզվաոճական խմբագիրը, գեղարվեստական խմբագիրը, մասնագիտական խմբագիրը։ Այսինքն պարտականությունն է, որ բոլոր հեղինակների խոսքը դարձնեն նույն ոճի, գրվածքը դարձնեն նույն ոճի։ Ոճի նաեւ միմյանց հետ կապերը տարբեր դասանների միջև։ Այո, բա մեթոդիստները, դրա համար աշխատում են մեթոդիստները, մեթոդական ապարատը շատ ավելի կարևոր է։ Այսինքն մենք առանձին չենք կարող գնահատել դասագրքի բաղադրիչները, պիտի կոմպլեքսի մեջ տեսնենք դա։ Եվ ինչ կարող ենք, ինչ ենք հասկանում, երբ որ ասում ենք ժամանակակից դասագիրք ըստ ձեզ։ Հիմա օրինակ մեր այդ դասագրքերը ժամանակակից են, եւ ինչ չափանիշների մենք պետք է ձգտենք դասագրքի հեղինակները, հրատարակիչները։ Եթե դասագիրքը, եթե ասում ենք ժամանակակից է, նշանակում է նախ նրա մեջ ընդգրկված տեղեկատվությունը պետք է լինի ժամանակակից։ Թեպետ նա պիտի համապատասխանի անպայման առարգայական ծրագրերին եւ չափորոշիչներին, բայց պիտի լինի այդպես։ Եթե նա պետականորեն մշակված չափորոշիչին համապատասխանեց եւ ծրագրին համապատասխանեց, ապա չի կարող ժամանակակից չլինել։ Ասենք չափորոշիչը պահանջվում է, որ այս կամ այն հմտությունները պիտի զարգացնել դպրոցում, ուրեմն դասագիրքը պիտի լինի այնպիսին, որ ինքը հնարավորություն տա ուսուցչին այս կամ այն մեթոդները կիրառել եւ այդ հմտությունները զարգացնել։ Եթե դասագրքի հեղինակները լավ պատկերացնում են մանկավարժության ժամանակակից նվաճումներն ու մեթոդները, լավ պատկերացնում են եւ կարողանում են կիրառել իրանց դասագրքերի մեջ դա, ուրեմն շատ լավ, ինքը կդառնա ժամանակակից գիրք, որտեղ ինքը պիտի ապահովի նյութեր, որ աշակերտը կատարի ստեղծագործական աշխատանք, աշակերտը կատարի հետազոտական աշխատանք, կատարի գործնական աշխատանք, նրա խոսքի զարգացումը ապահովի եւ այլը։ Եթե այս ամբողջը դասագիրքը ապահովեց, ուրեմն նշանակում է ժամանակակից պահանջներին բավարարեց։ Ժամանակակից պահանջը սա է։ Խմբային աշխատանք պիտի ապահովես, հետազոտական աշխատանք պիտի ապահովես, ինքնուրույն մտածողությունը զարգացնել եւ հաճախ տեսնում ենք, որ հատկահամեն այդպես են դասագրքերը, որ ես հասցրել եմ ծանոթանալ, հիմնականում հումանիտար գրականություն լեզու, այդպես մտածողություն շատ չեն զարգացնում, ավելի շատ գիտելիքներ են տալիս եւ այս բողոքը միշտ կա, պատրաստի գիտելիքներ, տեսեք, էլի հիմա նորից ինքնուրույն մտածողությունը, որոշակի հմտություններ, հա, չափորոշիչներում դրանք հստակ նշվում են եւ այդպես է ներկայացում, որ այդպես է, բայց հետո գալիս են ուսանողներ արդեն բու, ու մենք տեսնում ենք, որ էլի այդ երեխաները միայն գիտելիքներ են ստացել, այլ ոչ թե հնարավորություն ունեն ինքնուրույն ինչ-որ բան անել։ Հասկանալի է, դա իհարկե նաեւ դասագրքի մեխքն է, բայց բոլորը չէ, որ դասագրքի մեխքն է, դասագրքի մի գործիքա, որ մենք դպրոցում ուղղակի օգտագործման կսկսման process-ում։ Հիմա պիտի բազմաթիվ գործիքներ կարողանա ուսուցիչը օգտագործել, որպեսզի աշակերտի հետազոտական ստեղծագործական ունակությունները կարողությունները զարգացնի, չէ՞, միայն դասագիրքը քիչ է, թեպետ դասագիրքը նորից եմ կրկնում, պիտի բավարարի այդ պայմաններ։ Բայց հիմա նաև այս պահին, որ մշակում է դասագրքի ներկայացվող պահանջներ ու չափորոշիչները, մեր առաջարկությամբ նաև հիմա որ կազմակերպում են կրթության նախարարությունում, ուրեմն տեսեք, ենթադրենք վերցնենք պատմության դասագրքերը։ Շատ ժամանակ կա այն կարծիքը, որ պատմության դասագրքի մեջ ընդգրկված են միայն թվեր եւ փաստեր։ Հիմա եթե մենք դնում ենք ծավալի սահմանափակում դասագրքի, ասում ենք դասագիրքը պիտի լինի 200 էջ, դասագրքի չափսը պիտի լինի 17-24 չափսերի մեջ պիտի լինի, եւ այդ 200 էջի մեջ այսքան ծրագրային նյութը պիտի տեղավորենք։ Հիմա հեղինակները բերում են 300-400 էջ կամ ավելին կամ մի քիչ-քիչ։ Կրճատումներ են կատարում, կրճատում կամ հեղինակն է կրճատում, կամ խմբագիրներն են կրճատում։ Այն կրճատումը, որպեսի տեղավորվի այդ 200 էջի մեջ, մի քիչ գոնե պատկերազար դառնա, գրեթե այնքան է կրճատում այդ նյութը, նախադասություններից ածականները հանվում, գեղեցիկ բարեր հանվում, մեկնաբանությունները հանվում, որ գալիս է հասնում է այն մակարդակին, որ մնում է միայն փաստեր եւ թվեր։ Բայց եթե հնարավորություն լինի մի քիչ ավելի ծավալները մեծացնելու դասագրքերի էջականակները մեծացնելու, ինքը չափսերը մեծացնելու, կարող ենք ավելի գեղեցիկ դասագրքեր ստեղծել։ Այսինքն կան տեխնիկական պայմաններ, որոնք մեզ հնարավորություն չեն տալիս ավելի լավ դասագիրք ստեղծել։ Բայց ծնողներն էլ ասում են, որ շատ եք ծանրաբեռնում երեխաներին, երեխան պետք է այս հատվածը սովորել, կես էջի սահմաններում, մեկ ու կես էջ պետք է սովորի։ Չէ, էջի էջը այդպես չէ։ Հիմա տեսեք, ասենք նորից վերցնենք պատմությունը կամ վերցնենք հայ գրականությունը կամ մի այլ առարկա։ Հիմա եթե մենք փորձում ենք, որ աշակերտին հետազոտական աշխատանք սովորացնենք, չէ՞, վերլուծել, հետազոտել, ուսումնասիրել եւ այլը, պետք է պատմության դասագրքի մեջ անպայման դնենք սկզբնախմբերից նյութեր, չէ՞։ Այո։ Կտորներ բերենք եւ ասենք ինքդ կարթա եւ վերլուծի։ Այո։
Հիմա պետք է նախապես այդ գործիքները տանք վերլուծելու։ Այո, գործիքները պիտի տանք, բայց այս գործիքը արդեն edge-ի հետ կապ չունի, թող հիմա 1.5 չլինի, 5 edge-ը լինի, ի՞նչ անենք, այս 5-րդ edge-ի մեջ այս գործիքն ա դրված, սկզբնախբյուրն ա դրված, որ ինքը պիտի կարդա եւ ինքը պիտի վերլուծություն անի դրան։ Այլ կերպ որտեղից ինքը պիտի այդ սկզբնախբյուրը գտնի։ Հետեւաբար մենք պիտի ծավալանը մի քիչ կարողանանք մեծացնել դասագրքերը, մի քիչ չափսերը մեծացնել, որ կարողանանք այս նյութերը տեղադրենք։ Այս դեպքում իհարկե վերում ա գնի բարձրացում, բայց դե ես կարծում եմ 2000 թվականից կամ 1999 թվականից մինչ այսօր մեր դասագրքերի չափսերը գրեթե չի փոխվել, գներն էլ գրեթե չի փոխվել, նույն գներն ա մնացել, բայց կարելի է մի քիչ եւ չափսերը փոխել եւ գները փոխել, որպեսզի ավելի լավ դասագրքեր ունենանք։ Որպես պապիկ ձեզ բավարարում են դասագրքերի որակը։ Դե եթե ասեմ հիմա բավարարում են ամբողջապես, եւ որոնք են հատկապես բավարարում։ Այդպես առանձին առանձին չէ բասի, որ դասագիրքն ա բավարարում, որը չէ, կան թերություններ հասկանալի ա դասագրքերի մեջ, այդ թերությունները ասցինք որտեղից է առաջանում, այդ ծրագրերից են գալիս եւ այլն, բայց մեծամասամբ ես ասեմ, որ ես դժգոհ չեմ այս պահին Հայաստանում դասագրքերի որակից։ Տեսեք, այդ դասագիրք մոտորապես 180 անուն դասագիրք կա, եթե այլ ընտրանկայիններն էլ հաշվենք 200-ից կանցնի։ Ամեն դասագրքի վրա աշխատում է 3-4 հեղինակ եւ բազմաթիվ այլ մարդիկ։ Եվ հաճախ որ ասում ենք այդ մշակույթը կայացած չի եւ այլ, այդ ես դա էլ չեմ ընդունում, որտեղ 1000-ից ավել մարդ զբաղվում է դասագրքերով արդեն 16-17 տարի, եւ ունենք այսքան արդեն դասագրքեր, ու որոնց մասին կարող ենք միշտ էլ խոսել, ամեն ինչի մասին կարելի ասել, լավն է, վատն է, ցանկացած բան էլ, եթե ժամանակին դու չես բերում այդ տվյալ ժամանակին համահունչ, ինքը կարող արդեն վատ լինի։ Եթե մենք դասագրքերի հրատարակման պարբերությունը կրճատենք, տեսեք 5 տարի, 6 տարի, 7 տարի մեկ ենք հրատարակում դասագիրքը։ Պարզա, 5 տարի առաջվա հրատարակված դասագիրքը չի կարող այսօր լավը կոչվել։ Ասենք ինֆորմատիկայի դասագիրքը վերցնենք, 5 տարի առաջ կամ 7 տարի առաջ հրատարակվել 10-րդ դասարանի ինֆորմատիկայի դասագիրքը, 5-6 տարի առաջ, հիմա էստա հիմա ոնց կարողանա լավ լինել, արդեն շատ արագ փոխվեց, չէ՞, այդ գիտությունը փոխվեց, մոտեցումները փոխվեց, այդ ամբողջ արդեն հնանում է, եւ եթե դու պարբերությունը նրան կրճատես, ինչքան հնարավոր է կարճ պարբերությամբ հրատարակես, ավելի լավ կլինի։ Բայց որպես պապիկ ասեմ, ուրեմն որպես ասենք պապիկ կամ ծնող եւ այլն, մեր մոտ հիմնականում նաեւ դժգոհում են դասագրքերից եւ ընդհանրապես ուսմավորակից դժգոհում են ծնողները, հատկապես դասագրքերից։ Ես պիտի ծնողներին առաջարկեմ հետեւյալը. սիրելի ծնողներ, դասագիրքը ձեզ համար չի գրված, գրված է ձեր երեխաների համար։ Տնային աշխատանք, երբ որ տալիս են ուսուցիչները, չեն տալիս ծնողների համար, տալիս են աշակերտների համար։ Եվ ընդհանրապես շատ լավ կլինի, որ ծնողները չմասնակցեն այդ սովորելու process-ին, իրենք կարող են կազմակերպել, օգնել ինքնուրույն աշխատելու process-ը կազմակերպել երեխայի, բայց իրենք պետք չէ, որ երեխայի հետ դա սովորեն։ Իրանք պետք չէ, որ կարդան խնդիրը եւ երեխայի հետ այդ խնդիրը լուծեն։ Չէ, սա իրանք գործը չի, որովհետեւ տնային աշխատանքը տալիս ենք, որպեսզի ստուգենք կամ փորձենք կազմակերպել երեխայի ինքնուրույն աշխատանքը, եւ ստուգենք, տեսնենք երեխան կարողացել է ինքնուրույն աշխատել, թե չէ։ Եթե խոսքը վերաբերվում է միայն այդ խնդրի լուծմանը, ինչ ենք տնային աշխատանք տալիս, դասարանում կլուծենք ու վերջ, առանց տնային կուարկենք տուն։ Բայց մենք լուծում շարադրություններ են գրում, հետո գայս բողոքում են, որ ցածր են գնացել։ Այո, բայց մենք ուղարկում ենք, որ ինքը ստեղծագործական աշխատանք կատարի, ինքնուրույն աշխատի։ Մենք իր ինքնուրույն աշխատանքն ենք կազմակերպում, եւ ծնողը ես պահին խանգարում է աշակերտի ինքնուրույն աշխատանքին, որը հետագայում վերում է լուրջ բարդությունների։ Հիմա ենթադրենք 2-րդ դասարանում կամ 3-րդ 4-րդ դասարանում խնդիրը լուծեց, 10-րդ դասարանում, 9-րդ դասարանում կարողանալու քիմիայի խնդիրը լուծի կամ ֆիզիկայի, ի՞նչ տարբերություն 9-րդ դասարանում, թե եթե դու այսօրվանից խանգարում ես քո աշակերտին, քո երեխու փոխարեն դու ես խնդիրը լուծում, չէ՞, դու ես ուզում իր ինքնուրույն աշխատանքը կատարել, ինքը արդեն պարզ է 7-րդ դասարանում ինքնուրույն աշխատել չի կարող։ Հետեաբար բերենք այս ամբողջը, թողնենք ուսուցիչի վրա, թողնենք դպրոցի վրա, մենք կազմակերպենք նրա աշխատանքը, ոչ թե նրա փոխարեն, նրա ինքնուրույն աշխատանքը փոխարեն մենք սովորացնենք։ Սովորացնելու process-ը դպրոցում կատարվում է, տանը պիտի լինի ինքնուրույն աշխատելու process-ը, եւ սա պիտի չխաթարվի ուսուցիչների ծնողների կողմից։ Դասագրքերի նպատակը ո՞րն է ի վերջո, հատկապես օրինակ ավարտական նպատակն է, որպեսզի այդ երեխաները բու ընդունվեն, որովհետև նաև հաճախ բողոքում են, որ ուրեմն դպրոցը, դասագրքերը իրենց գործառույթները չեն կատարում, մարդիկ կրկնուսույցների են դիմում, որպեսզի կարողանան բու ընդունել, թե այլ բան է տալու դասագիրքը, ուղղակի գիտելիքներ։ Դասագիրքը ինքը ի՞նչ է, ինքը գիտելիքների համակարգված, գիտականորեն շարադրված մի ձեռնարկ է, որը ամբողջապես ընդգրկում է ծրագրային նյութը, չէ՞։ Այսինքն գիտելիքների աղբյուրը, որ աշակերտը կարող է այնտեղից գիտելիքները ստանալ, որը ունի իր մեթոդական կառույցը եւ այլը,
եւ դա հիմնականում գիտելիքների ստացման աղբյուրա, ոչ թե ասենք ստուգվելու աղբյուրա, ստուգելու համար բազմաթիվ թեստեր կան, կամ թե գուզ նորից այդ մի քիչ առաջ ասենք շտեմարաներ կան, դա ստուգելու համար է։ Իսկ զուտ գիտելիք ձեր բերելու համար արդեն դասագիրքն է, դասագիրքը իմ կարծիքով։ Իսկ համացանցը այսօր չի փոխարինում այդ դեպքում, շատ ավելի ուրեմն կարևորում է հեղինակային մոտեցում, մատուցման կերպը, որովհետև այդ գիտելիքի տեղեկատվությունը լավ, գիտելիքը չէ, տեղեկատվությունը համացանցում կա արդեն, էլի, եւ շատ հասանելի բոլորին։ Բայց եթե տեղեկատվությունը համացանցում կան նաև սխալ տեղեկատվություններ, ճիշտ եւ այլը, սրանց ընտրության մեխանիզմներն է կարևոր, թե ոնց անեն, բայց համենայն դեպս համացանցը բնականաբար չի խանգարում, որտեղ զարգացումը դրա հետ է կապված, այս պահին էլ դուք գիտեք, որ բանի Վայոց ձորի մարզում պլանշետներ կիրառվում, առաջի երկրորդ դասարան, մեկ-որ տարի կարծեմ կլինի երրորդ, չորրորդ դասարան եւ այլը, որը նաև նպատակ ունի օգտվելու, օգտագործելու համացանցային տեղեկատվությունները, բացի դրանից կլինեն նյութեր, ծրագրեր, որոնք կտեղադրվեն այդ պլանշետների մեջ եւ դասերին, դասագրքինքից կկիրառվեն դրանք։ Շատ բաներ կա, որ մենք դասագրքով չենք կարող ապահովել, ասինքն ինտերակտիվություն, օրինակ, դասագիրքը չի կարող այն մակարդակով ինտերակտիվություն ապահովել, ինչ մակարդակով կարող է ապահովել էլեկտրոնային տարբերակը, չէ՞, էլեկտրոնային ռեսուրսը դրա։ Հետևաբար ես կարծում եմ, օրինակ, առաջկա մրցույթների ժամանակ կպարտադրվի նաև հրատարակիչներին, որ իրենց ստեղծած դասագրքերին զուգահեռ լինի նաև այդ դասագրքի կից էլեկտրոնային ռեսուրսների մի բազա կամ, չգիտեմ, շտեմարան, որից դասի ընթացքում կամ տանը կամ դասերից հետո աշակերտները կարող են օգտվել եւ իրենց գիտելիքները ավելի հարստացնել։ Այստեղ կարելի է նաեւ ավելի շատ շեշտը դնել նրանց գիտելիքների գնահատման, ամրապնդման եւ գնահատման վրա։ Իհարկե շատ հարցեր կան եւ սկզբում էլ այդպես ընդգրկուն հարցեր ես թվարկեցի, ցավոք մեր ժամանակը սպառվեց, բայց մեր քննարկումները թեմայի տաղավարում կշարունակենք դասագրքերի շուրջ, շատ հարցեր մնացին հատկապես թվային, օժանդակ այդ շտեմարանների, նյութերի հետ կապված ծրագրերի, չափորոշիչներին շատ չկարողացանք անդրադառնալ, նաեւ օրինակ բուհական դասագրքերին չանդրադարձանք, որ Ելի կարևոր նյութ է, կարծում եմ ապագայում, մոտ ապագայում, եթե հատկապես այդ քննարկումներն էլ ծավալվեն դասագրքերի ստեղծման շուրջ, անպայման ելի կանդրադառնանք։ Այո, շատ լավ կլինի եւ դրանով նաեւ հասարակությունը տեղեկացված կլինի, թե ինչ աշխատանքներ է կատարվում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Զանգակ հրատարակչության գլխավոր տնօրեն, նաեւ դպրոցական դասագրքերի հեղինակ Սոկրատ Մկրտչյանի հետ խոսում ենք այս բարդ, բայց կարևոր, մշտապես կարևոր թեմայի շուրջ՝ դասագրքերի որակ, չափորոշիչներ եւ չափանիշներ, թեմայի տաղավարում քննարկումները այս հարցերի շուրջ կշարունակենք։ Ցտեսություն։